Գարիկիսի ձեր ֆինանսական հեղափոխությունը Համաձայնության զորությունը Գլուխ 7 Դուռը Եկեք մի պահ կրկնենք այն, ինչ սովորեցինք Աստծո թագավորության մասին։ Առաջինը մենք սովորեցինք, որ մարդը դրվեց այս երկրի վրա որպես իշխան։ Մենք տեսանք Եբրայեցիների 2 գլխի 7 և 8 խոսքերում, որ երկրի վրա չկար մի բան, ինչը ենթակա չէր մարդուն։ Այսպիսով մենք բացահայտեցինք, որ մարդը երկրային տիրույթի դուռն էր կամ բանալին։ Սատանան գիտեր այդ մասին, այդ պատճառով նա թիրախավորեց Ադամին և Եվային, ծրագրելով իշխանություն ձեռք բերել այս երկրի վրա։ Երբ Ադամն ու Եվան տեղի տվեցին նրա խաբեությանը, նրանք մեղանչեցին և կտրվեցին Աստծո օրինական իշխանությունից, որով կառավարում էին այս երկիրը։ Աստծո հոգին, որը ծածկում էր նրանց արարչագործության մեջ, այժմ ստիպված էր հեռանալ։ Նրանք մերկացան ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգևորապես։ Կարող եմ պատկերացնել այն ցնցումը, որը նրանք վերապրեցին, երբ Աստծո հոգին գնաց նրանցից։ Աստվածաշունչն ասում է, որ նրանք անմիջապես սկսեցին թզենու ճյուղեր գործել իրենց ծածկելու համար, քանի որ իրենց մերկ զգացին։ Թեև մարդը դեռ պահպանում էր այս երկրի իշխանի դիրքը, քանի որ արարչագործության ժամանակ այն տրվել էր իրեն, նա կորցրեց այս երկիրը հոգևորապես կառավարելու իշխանությունը և զորությունը։ Որոշելով ապստամբել Աստծո դեմ, նաև հավատալ և միանալ սատանային, ոչ թե Աստծուն, մարդը հայտնվեց սատանայի իշխանության ներքո և հետևաբար ենթակա դարձավ նույն դատաստանին, որն իր վրա բերեց սատանան, Արուսյակը, երբ վայր գցվեց երկնքից։ Այդ դատաստանը դժոխք կոչվող մի վայր է, չարչարանքի վայր, որում հայտնվողները հավիտյան արտաքսված են Աստծո ներկայությունից։ Անհրաժեշտ է նշել, որ դժոխքը ոչ մի դեպքում չի ստեղծվել և նախատեսված չի եղել մարդու համար։ Աստված երբեք մտադրված չի եղել, որ որևէ մարդ գնա այնտեղ։ Այն ժամանակ կասի ձախ կողմիններին էլ. «Ինձնից դեն գնացեք, ով անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է սատանայի և նրա հրեշտակների համար»։ Մատթեոսի ավետարան 25 գլուխ 41 խոսք։ Մարդուն այս արհավիրքից ազատելու համար Աստված պետք է վերահաստատեր իր իշխանությունն այս երկրի վրա։ Նա պետք է գտներ ինչ-որ միջոց ետ վերցնելու այն իշխանությունը, որն այժմ սատանայի ձեռքում էր։ Դա կարող էր տեղի ունենալ միայն մեկ ճանապարհով։ Ինչ-որ մեկը, ով հանցավոր չէր մեղքի մեջ, պետք է ինքնակամ գրավեր Ադամի դիրքը և իր վրա վերցներ մահվան պատիժը։ Սակայն կար մի խոչընդոտ, որն անհնարին էր դարձնում այս ծրագրի իրականացումը։ Երկրի վրա գտնվող յուրաքանչյուր մարդ ապականված էր մեղքով և անկարող էր կրել Աստծո հոգուն ու նրա իշխանությունը։ Բայց Աստված ծրագիր ուներ այդ խոչընդոտը հաղթահարելու համար։ Նրա ծրագրի համար անհրաժեշտ էր, որ իր արդար պահանջները, իր օրենքը հաստատվեին և գրվեին այս երկրի վրա, որպեսզի ինչ-որ մեկը երկրային տիրույթում անմեղ համարվեր ըստ այդ օրենքի, եթե դա հնարավոր լիներ։ Միայն այդ դեպքում այդ մարդը կկարողանար օրինավոր կերպով ինքնակամ գրավել Ադամի դիրքը, վերցնելով իր վրա Ադամին հասանելի տուգանքը և պատիժը։ Այնուամենայնիվ այս գաղափարն ուներ լուրջ խնդիր։ Այն մարդը, որին կհաջողվեր իրականացնել այս անձնազոհ ծրագիրը, չէր կարող լինել Ադամի ժառանգը, քանի որ Ադամի սերունդն ապականված և կտրված էր Աստծո ներկայությունից։ Այդ դեպքում ինչպես այդ ծրագիրը կարող էր իրականանալ։ Որպեսզի այն հնարավոր դառնար, Աստված պետք է բերեր այս երկիր այնպիսի մարդու, որն Ադամի սերնդից չէր, և որը պատրաստ կլիներ զոհաբերել իր անձը մարդկության համար։ Սակայն երկրային տիրույթը տրվել էր Ադամին և նրա սերունդներին, այնպես որ այդ իրավաբանական կարգավիճակի ներքո սա նաև ապօրինի կլիներ։ Կար միայն մեկ միջոց այս ծրագիրն իրականացնելու համար և միայն մեկ թեկնածու։ Այդ մարդը պետք է ծնվեր այս երկրի վրա, բայց չլիներ Ադամի սերնդից։ Առաջին հայացքից դուք կհամաձայնեք, որ սա կրկին անհնար կլիներ։ Բայց տեխնիկապես կար մի հնարավոր տարբերակ։ Աստված օրինապես կարող էր արու զավակի սերմ դնել այս երկրում ապրող մի կնոջ մեջ, եթե գտներ այնպիսի տղամարդու, որը կհավատար իրեն դրա համար, դրանով իսկ տալով իրեն դա անելու օրինական իրավասություն։ Հիշեք, այս երկրային տիրույթի բանալին մարդու ձեռքում է։
Սատանան օգտագործեց այդ բանալին, որպեսզի մուտք գործեր այս երկրային տիրույթ և գողանար այն հոգևոր իշխանության դիրքը, որը տրվել էր Ադամին այս երկրի վրա։ Որպեսզի Աստծո ծրագիրը հաջողվեր և որպեսզի Սատանան ստիպված լիներ ընդունել, որ այն օրինական է, քանի որ հակառակ դեպքում նա անպայման կբարձրաձայներ խարդախության մասին, Աստված պետք է գտներ այնպիսի տղամարդու և կնոջ, որոնք կհավատային իրեն երեխայի համար այն դեպքում, երբ երեխա ունենալը նրանց կյանքում լիովին և մշտապես անհնար էր։ Նրանք պետք է հավատային, որ Աստված կաներ անհնարինը։ Այդ երեխայի ծնունդը նույնպես նշանակում էր, որ իր երեխայի կյանքում խոստում էր լինելու։ Նա ստանալու էր կոչում, ըստ որի նրա սերնդի միջոցով բոլոր ազգերն օրհնվելու էին, և նրա սերնդի միջոցով Աստված ստանալու էր օրինականություն և իրավասություն բերելու այս աշխարհ Հիսուսին։ Եթե լիներ այնպիսի զույգ, որը կհավատար, որ Աստված ի զորու էր անել դա, կհղանար մահացած որովայնում և կհավատար, որ իրենց երեխայի միջոցով բոլոր ազգերն օրհնված էին լինելու և որ նրա միջոցով առաջացած սերունդը լինելու էր ավելին, քան ծովափի ավազը, Աստված կստանար այն օրինական թույլտվությունը, որն անհրաժեշտ կլիներ իրեն հետագայում իր սերմը Հիսուսի մայր Մարիամի մեջ դնելու համար։ Բայց կարող էր արդյոք Աստված նման տղամարդ գտնել։ Նրա անունն Աբրահամ է, և նա մեր հավատքի հայրն է։ Հակառակ ամեն հույսի Աբրահամը հույսով հավատաց, և այդ կերպով դարձավ շատ ազգերի հայր, ինչպես որ ասվեց նրան, այնպես պիտի լինի քո զավակը։ Չտկարանալով իր հավատքի մեջ նա ընդունեց այն փաստը, որ իր մարմինը մահացածի պես էր, քանի որ ինքը մոտավորապես 100 տարեկան էր և որ Սառայի արգանդը նույնպես մահացած էր։ Այնուամենայնիվ նա չերկմտեց անհավատությամբ Աստծո խոստման վերաբերյալ, այլ զորացավ իր հավատքով և փառք տվեց Աստծուն, լիովին համոզված լինելով, որ Աստված ի զորու էր կատարել այն, ինչ խոստացել էր։ Հռոմեացիների 4:18-21 խոսքեր։ Աբրահամը և Սառան հավատացին Աստծուն և ծնունդ տվեցին Իսահակին, երբ նրանք շատ ծեր էին և անկարող էին երեխաներ ունենալ։ Քանի որ Աբրահամն էր հավատացել Աստծուն, խոստումը կարող էր գալ միայն այն դռնով, որը բացեց Աբրահամը։ Հիսուսը ստիպված էր լինելու գալ Աբրահամի սերնդից։ Թույլ տվեք շատ պարզ կերպով բացատրել։ Նա չէր կարող գալ այլ ճանապարհով։ Աբրահամի միջոցով գալը միակ օրինական ճանապարհն էր։ Սա է պատճառը, որ բացելով Մատթեոսի ավետարանի առաջին գլուխը, դուք տեսնում եք ձանձրալի ցուցակ այն մասին, որ այսինչը ծնեց այնինչին։ Այս ամենը հենց այնպես գրված չէ առաջին գլխում։ Այս ցուցակը հաստատում է այն փաստը, որ այս երկրային տիրույթում Հիսուսն Աբրահամի ժառանգն էր։ Սա պետք է արձանագրվեր այս երկրի վրա, որտեղ Սատանան հայտարարում է իր օրինական տիրապետության և իշխանության մասին։ Եթե այս ցուցակը ճշգրիտ չլիներ, կամ եթե Հիսուսն իրականում եկած չլիներ Աբրահամի սերնդից, Սատանան կկարողանար հայտարարել, որ Հիսուսի ծնունդը և կյանքը հիմնված էին խարդախության վրա և որ նա իրավասու չէր մեր մեղքի գինը վճարելու համար։ Եթե հիշում եք, Իսրայելում կային շատ օրենքներ, որոնք արգելում էին ամուսնանալ սեփական ազգից դուրս։ Սեփական ազգից դուրս ամուսնությունն արժանանում էր մահապատժի։ Այժմ հասկանում եք, թե ինչու այդ սերունդը պետք է մաքուր մնար և ինչու էին նրանք խստորեն հետևում այդ օրենքներին։ Այո, դուք կգտնեք բացառություններ, երբ որոշ կանայք, որոնք չէին պատկանում Իսրայելի ժողովրդին, ամուսնացան իսրայելցիների հետ։ Նրանցից մեկը Ռախաբն էր, ով ապրում էր Երիքով քաղաքում և թաքցրեց այն լրտեսներին, որոնք ուղարկվել էին այդ երկիրը լրտեսելու համար։ Այո, նա թվարկված է Մատթեոսի ավետարանի առաջին գլխում, քանի որ նա ամուսնացել էր իսրայելցու հետ։ Բայց դուք պետք է հասկանաք, որ հրեական մշակույթում սերունդը շարունակողը տղամարդն էր։ Թույլ տվեք հպանցիկ մի կողմնակի միտք արտահայտել։ Մարդիկ շատ են խոսում այն մասին, թե որքան ժամանակ է, որ մարդն այս երկրի վրա է։ Արդյոք հնարավոր է պատասխանել այս հարցին։ Այո, կարող եմ հավաստիացնել ձեզ, որ Մատթեոսի ավետարանի առաջին գլխի ցուցակը ճշգրիտ է։ Այդտեղ չի կարող լինել որևէ բաց թողում։ Հակառակ դեպքում դուք և ես չէինք վայելի այն փրկությունը, որը ներկայումս պատկանում է մեզ։ Սատանան խարդախություն կանվաներ այն։ Այդ ցուցակը պետք է կատարյալ լինի։
Այնպես որ հիմնվելով այդ ցուցակի վրա, դուք կարող եք մոտավորապես հաշվարկել, թե որքան ժամանակ է ինչ մարդը գտնվում է այս երկրի վրա։ Պարզապես մտածեցի, որ կարող էի մեջբերել այս միտքը։ Ես կդարձնեմ քեզ մեծ ազգ, և ես քեզ կօրհնեմ։ Ես մեծ կդարձնեմ քո անունը, և դու օրհնություն կլինես։ Ես կօրհնեմ նրանց, ովքեր օրհնում են քեզ, նրան, ով անիծի քեզ, ես կանիծեմ, և երկրի բոլոր ժողովուրդներն օրհնված կլինեն քո միջոցով։ Ծննդոց 12-րդ գլուխ 1-3 խոսքեր։ Ինչպես տեսնում եք այս խոսքում Աբրահամի կողմից բացված դուռը դեպի այս երկրային տիրույթ, այն օրինական մուտքն է, որով Հիսուս Քրիստոսը հետագայում գալու էր և օրհնելու էր այս աշխարհում ապրող մարդկանց։ Թեև Աբրահամը և նրա սերունդները տրամադրեցին Աստծուն օրինական իրավունք և իրավասություն, որոնք անհրաժեշտ էին նրա կառավարման զորությունը և ազդեցությունն այս երկիր բերելու համար, այնուամենայնիվ մարդը դեռ ապրում էր մեղքի և հոգևոր մահվան ճնշման ծուղակում, մինչև որ Աստված չուղարկեց Հիսուսին այս աշխարհ վճարելու համար Ադամի մեղքի գինը։ Սակայն ինչ վերաբերում է մատակարարմանը, մենք տեսնում ենք, որ Աբրահամը և նրա ժառանգները, որոնք կրում էին թլպատության նշանը, բարգավաճում էին։ Նրանք արդեն իսկ վեր էին տանջալի աշխատանքով և քրտինքով գոյատևելու անեծքից։ Աբրամը դարձավ շատ հարուստ անասուններով և արծաթով և ոսկով։ Ծննդոց 13:2։ Այս խոսքում տեսնում ենք խոշոր փոփոխություն, որն այս ուխտն առաջացրեց մատակարարման վերաբերյալ։ Դուք նկատում եք տարբերությունն այն խոսքերի մեջ, որոնք Աստված ասաց Աբրահամին, և այն խոսքերի, որոնք նա ասաց Ադամին Ծննդոց 3:17-ում։ Հիշեք, այն բանից հետո, երբ Ադամը մեղանչեց, Աստված ասաց նրան, որ գոյատևելու էր իր տանջալի աշխատանքով և քրտինքով։ Սակայն մենք այլ բան ենք տեսնում Աբրահամի կյանքում։ Աստված ասում է. «Ես կդարձնեմ քեզ»։ Գրված չէ, որ Աբրահամը թողնվեց իր կարողությանը վազելու իր քրտինքով և տանջալի աշխատանքով։ Գրված է, որ Աստված ներգրավվեց նրա կյանքում։ Աստված ասաց. «Ես կդարձնեմ քեզ»։ Արդյոք այս իրադարձությունից հետո մենք տեսնում ենք Աբրահամին իր գոյությունը մի կերպ պաշտպանելիս։ Հազիվ թե։ Աբրահամը հարուստ էր։ Նրա երեխաները հարուստ էին։ Աբրահամի կյանքը այս երկրի անեծքի համակարգի մեջ չէր։ Նա ուներ ավելին, քան բավական էր։ Շատ ժամանակ չանցավ, մինչև որ մարդիկ տեսան այս տարբերությունը։ Այս տարբերությունը շարունակեց երևալ նրա սերունդների կյանքում։ Որպես օրինակ, Աբրահամից մի քանի սերունդ հետո նրա թոռ Հակոբն աշխատում էր Լաբանի իր աներոջ մոտ, և Լաբանը, տեսնելով Հակոբի վրա եղող օրհնությունը, փորձեց խաբեությամբ խլել նրա բարգավաճման արդյունքը։ Սակայն Աստված Հակոբի օրհնությունը գողանալու ծրագրերը պտտեց ի վնաս Լաբանի և միևնույն է, օրհնեց Հակոբին մեծ հարստությամբ։ Ես նկատի ունեմ, որ թեև մարդիկ փորձում էին կանգնեցնել այս օրհնությունը, նրանց մոտ ոչինչ չէր ստացվում։ Քանի դեռ ժառանգները հավատարիմ էին իրենց ուխտին և երկրպագում էին Աստծուն, Աստված բարգավաճում էր տալիս նրանց։ Մտածեք վերևում ասվածից բխող հետևությունների մասին։ Ես ստանում եմ բազմաթիվ նամակներ և էլեկտրոնային նամակներ, որոնցում մարդիկ գրում են, որ ես չափազանց շատ եմ խոսում փողի մասին։ Նրանք ասում են ինձ, որ բարգավաճումն Աստծո կամքը չէ։ Նրանք շեշտում են, որ մենք պետք է տառապենք այս կյանքում և ծառայենք Աստծուն մեր կյանքի գնով։ Ես կարող եմ համաձայնել նրանց պնդման մի մասի հետ։ Հիսուսն իրականում ասաց Մարկոս 10:30-ում, որ մենք հալածանքներ կկրենք մեր բարգավաճման պատճառով։ Դժբախտաբար բազմաթիվ քրիստոնյաներ հավատում են, որ Աստված խիստ վերակացու է, և մենք պետք է մի կերպ գոյատևենք աղքատության երդում անելով և տառապելով հիվանդություններից ու տկարությունից։ Ոչ, դա այս երկրի անեծքն է, ոչ թե օրհնությունը։ Աստված ցանկանում է ֆինանսապես հաստատել մեզ։ Աստված ցանկանում է հաստատել ձեզ։ Չունենալով ապահով և հաստատված ֆինանսական կյանք, դուք հարկադրված կլինեք մնալ գոյատևման վազքի մեջ ձեր ամբողջ կյանքում և չեք կարողանա կատարել ձեր հոգևոր առաջադրանքը, ապրելով ըստ էության ստրկության մեջ։ Կարդացեք 2 Օրինաց 28-րդ գլխի 8-13 խոսքերում գրվածը, թե ինչ Աստված ասաց Աբրահամի ժառանգներին։ Տերն օրհնությունը կուղարկի քեզ քո շտեմարաններում և քո բոլոր ձեռնարկելու բաներում, և քեզ կօրհնի քո Տեր Աստծո քեզ տված երկրում,
Ինչպես որ քեզ երդում է արել, եթե քո Տեր Աստծո հրամանները պահես և նրա ճանապարհներով գնաս, Տերը քեզ իր համար սուրբ ժողովուրդ կհաստատի։ Եվ երկրի բոլոր ժողովուրդները կտեսնեն, որ Տիրոջ անունը կոչված է քեզ վրա, և քեզնից կվախենան։ Եվ Տերը քեզ առատություն կտա քո բարության համար, քո որովայնի պտուղը, քո անասունների պտուղը և քո երկրի պտուղը շատացնելով այն երկրի վրա, որ Տերը քո հայրերին երդում արեց քեզ տալու համար։ Տերը իր բարության գանձը, այսինքն երկինքը քեզ համար կբացի, որ քո երկրի անձրևը տա իր ժամանակին, և քո ձեռքի ամեն գործը օրհնի։ Եվ դու շատ ազգերի փող կտաս, բայց դու փող չես առնի։ Եվ Տերը գլուխ կանի քեզ, և ոչ թե ագի, դու միշտ բարձրում կլինես և ցածրում չես լինի, եթե քո Տեր Աստծո պատվիրանները լսես, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, որ պահես և կատարես։ Ուշադրություն դարձրեք, որ նրանք դեռ հաստատված չէին այդ նոր երկրում, թեև ունեին խոստում այդ մասին։ Բայց Մովսեսն ասում է նրանց, որ Աստված կհաստատի նրանց։ Հասկանալու համար, թե ինչ է սա նշանակում և ինչ է Աստված փորձում ասել նրանց, պատկերացրեք մի կաղնի։ Երբ այն դեռ տնկի է, այն հաստատված չէ։ Յուրաքանչյուրը կարող է տանել այն, որտեղ ցանկանա։ Բայց երբ կաղնին աճում և մեծանում է, ոչ ոք չի կարող տեղաշարժել, այն հաստատված է։ Տերը կուղարկի օրհնություն քո շտեմարաններում և այն ամենում, ինչին դիպչի քո ձեռքը։ Քո Տեր Աստված կօրհնի քեզ այն երկրում, որը տալիս է քեզ, Տերը կհաստատի քեզ։ Երկրորդ Օրինաց 28-րդ գլուխ 8 և 9 խոսքեր։ Այսպիսով, ինչ է նշանակում ֆինանսապես հաստատված լինելը։ Աստված խոսում է այս մասին հենց այս հատվածում, 12-րդ խոսքի 2-րդ հատվածում։ Դու պարտք կտաս շատ ազգերի, բայց պարտք չես վերցնի ոչ ոքից։ Տերը կդարձնի քեզ գլուխ, ոչ թե պոչ։ Աստված ասում էր, որ այնքան է օրհնելու նրանց, որ նրանք պարտք տվողներ են լինելու և այլևս պարտք չեն վերցնելու։ Նրանք լինելու են գլուխ և ոչ թե պոչ։ Պոչը խոսք չունի իր ընթացքի մեջ, այն գնում է միայն, որտեղ գլուխն առաջնորդում է։ Հարուստն իշխում է աղքատի վրա և փոխառուն պարտատիրոջ ստրուկն է։ Առակաց 22:7։ Փոխառուն հաստատված չէ։ Նա գտնվում է պարտատիրոջ ողորմության ներքո և աշխատում է որպես ստրուկ, չունենալով ազատություն։ Բայց Աստված ասում է. ոչ, ես հաստատելու եմ քեզ։ Ոչ ոք չի կարողանա պարտադրել քեզ հեռանալ քո տնից, որովհետև դու պարտք չես լինի դրա համար։ Ոչ ոք չի կարողանա վերցնել քո մեքենան, որովհետև դու պարտք չես լինի դրա համար։ Քո խոհանոցում լիքը մթերք կլինի, և դու կքայլես քո կողմից ձեռք բերված հողի վրա և կկատարես Աստծուց քեզ տրված առաջադրանքները կատարյալ ֆինանսական խաղաղության մեջ։ Դու հաստատված կլինես։ Աստված ցանկանում է, որ դուք բարգավաճեք։